Այդ տալեր եզորից են կրկնում, դա քայքայվեց։ Բարև ձեզ բարեկամներ, Փակտիվին նորից եթերում է, գիտեք ինչու, այս ժամին սովորաբար մենք միշտ ուղիղ կապ ենք հաստատում դուք կուսակցության պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ, այդ կապը արդեն կա և ուզում եմ ողջունել պարոն Ղուկասյանին, բարև ձեզ, ինչպես եք, ինչպես է ձեր առողջությունը։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, մենք լավ ենք, շնորհակալություն հարցի համար, հուսով եմ դուք լավ եք, ձեր առողջությունը ոնց է, դուք հրատեցի ասեք։ Շնորհակալություն, ես նույնպես լավ եմ և կազդուրված պատրաստ առաջիկա ծրագրերը եթեր հեռարձակելու։ Ձեր առողջությունը լավ, նորմալ ենք, դիմադրում ենք, տրամադրված եք պարտական։ Դուք երևի գիտեք, որ օրեր առաջ Փակտիվին հարցում է անցկացրել, որոշելու թե ովքեր ինչպես քվեարկեին, եթե առաջիկայում վաղը ասենք տեղի ունենար ազգային ժողովի ընտրությունները։ Այդ կապակցությամբ մենք ընտրել էինք 6 անձնավորությունների և խնդրել, որպեսզի մեր ունկնդիրները բարեխեղճորեն քվեարկեն։ Եվ գիտեք ինչ, պետք է ասեմ, որ 3611 ընտրող անձ է մասնակցել մեր քվեարկությանը, իսկ մենք ներկայացրել էինք հետևյալ անձանց՝ Սամվել Կարապետյան, Արշակ Կարապետյան, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Արթուր Վանեցյան, Վարդան Ղուկասյան, այլ թեկնածու։ Եվ ահա քվեարկությանը, ինչպես ասացի, մասնակցել է 3611 մարդ, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Վարդան Ղուկասյան 68%, Նիկոլ Փաշինյան 12%, Սամվել Կարապետյան 8%, Ռոբերտ Քոչարյան 6%, Արշակ Կարապետյան 3%, և այլ թեկնածուին ընտրողները տվել են 1%։ Անկեղծ ասած, չէինք սպասում նման արդյունքի, դուք ինչ կարող եք ասել այդ կապակցությամբ։ Այո, տեղյակ եմ, տեսել եմ այդ հարցումը, ես դա շատ հանգիստ եմ տանում, շատ բնական է, որ ժողովրդի մեծամասնությունը, հարցված ժողովրդի մեծամասնությունը ձայները տվել է Վարդան Ղուկասյանին, հետևում մոտորացված հնագամնազլով, հիմա շատերը դրանից հետևում մտակարծում ու թիկա են ըլդում, բայց ոնց կա լավոսական ասացված կսում անրավիցը, նինրավիցը, ծիրտի կրասավիցը, հիմա դուները կգա թե չի գա, ես չգիտեմ, բայց դա իրականությունն է, և այդ իրականության հետ իհակ պետք է հաշվի նստել, և երևակայից ամիայն հասկանում է Նիկոլը, այդ իսկ պատճառով էր ես հիմա բանտում եմ, եթե Նիկոլը չհասկանա դրա վտանգը, ես հիմա բանտում չի լինի։ Ձեր կալանավորից հետո թվում է, թե ձեր համակիրների մի զգալի մասը կմոռանա ձեզ, բայց այդպես չեղավ ի ուրախություն մեզ, անկեղծ ասած, այդպիսի բարձր վարկանիշ սպասում էիք։ Վարկանիշ չէ պայմանավորված, պարոն Ղուկասյան, մեզ 6-7 տարվա քննադատ աշխատանքով պայմանավորված, չէ պայմանավորված, շաբաթական 3 անգամ, ամեն հաղորդումը 2 ժամ, ես բացատրում էի ժողովրդին հուզող հարցերը, պրոբլեմները, խնդիրները, հոգսով դարձը, չհաշված բացահայտումները և այլն։ Որ մի քաղաքական կուսակցության ղեկավարն է, չեմ ասում շաբաթական 6 ժամ, բայց գոնե շաբաթական մի ժամ հնարավորություն տվել, որ ժողովուրդը իրան զանգի և դիմի։ Ես հարց տամ, էլի, ո՞ր եկը, հարցրես։ Այո, ոչ մեկ։ Ժողովուրդը կարող է զանգել, կամ կարող է զանգի Ռոբերտ Քոչարյանին, կարող է զանգի Սերժ Սարգսյանին, կարող է զանգի Մուսկուլնին, Վանեցյանին, կամ Նիկոլին,
մյուսին կամ մյուսին ասի գիտեք ինչ, մեր շեկելիցը չի աշխատում, թոշակը սկտվել են, տղուս տարեքաղմասեցել են, կանալիզացիա բարևոցը, տրոբալողնոլը վադասը սաղ, կեղտաչրեր, հելենեն ծաղտաչելով չռում են, կամ չգիտեմ ես վոտը, բնակելի թաղամազը կամ ես շեկը անօրինական է, տվրոսում էսի չկա, կամ բանը տվել են անվորակցնոց, այդ ֆորմի քաղաքական գործիչը, այդ կան նեղայել ու հավեսու ժամանակ ունեց, լսեր հերից չի, հրը միած են ուղիղ եթերով էլ զանգեց և հասին լուսում տաս։ Այդ մի անձը, մի քաղաքական գործիչ կերպարը, որ եղել է Վասիլ Ղուկասյանը 7 տարի անշահախնդիր, ասնորից եմ դեմ շաբաթական 6 ժամ, մենք ուղիղ եթերով զբաղվել ենք, լուծել ենք, ընթացք ենք տվել հասարակ քաղաքացիների բողոքներին ու գանգատներին սկսած տրանսպորտից հակացումից, այսինքն չի եղել մի խնդիր, դերձում խոշտանգումներ եւ այլն, որոնք որ մեր հաղորդաշար հասած է չլինեն։ Դրանով է պայմանավորված, չէ՞ պայմանավորված։ Եվ բազմաթիվ խնդիրներ լուծում են ստացել այդ հաղորդման շնորհիվ։ Ո՞րն է գնա ինչապ աշխատանք կատարել, ո՞ր է քաղաքականությունը։ Ոչ մեկ, դե հրամանտ է ցանում եւ դա բնական է։ Բնական է սոցիալ Անկեղծ ասած, խոսակցություն է գնում նաև այն մասին, որ ձեր ընտրողների իրենց կողմը քաշելու նպատակով իշխանությունները այսօր փորձում են իրականացնել ձեր առաջ քաշած ծրագրերից մի քանիսը։ Ինչ կասեք այս կապակցությամբ։ Ոչ թե միայն իմ ծրագրերը, այլ նաև մի շարք բացահայտումներ, որոնք ես բացահայտել եմ, դրանից հետո իրացել են, սա պետականացվեց, բայց գիտեք ինչ, գողանալը կարան գողանալ, բայց պետք է կարանալ դա իկատար ածել կամ ցանկություն ունենալ դա իկատար ածելու, թե չէ գողանալը ոչինչ չի արգելում։ Ես կարամ բերեմ երկու նման, այսինքն երկու ասացվածք կա, շատ լավ, առաջինը հայերեն, մյուսը ռուսերեն։ Հայերեն տարբերակով հիշեցի հայտի մեծ դերասան Վարան Փափազյանին, ինքը կատարում էր Օթելոն հիանալի, Օթելոյի դերը, և Վարան Փափազյանին մյուս մոտենում են Արմեն Ջիգարխանյանը և Խորեն Աբրահամյանը, գրիմով և ասում են, ինչ ես կարծում հատետ, մենք էլ կարող ենք չի կոպես Օթելո խաղալ։ Եվ Վարան Փափազյանը տալիս շատ պատասխան ասում, ամեն սև բան չի կարող լինի Օթելո, կամ չի կարող խաղալ Օթելո։ Իսկ ռուսերեն տարբերակն ասում են, «Все то золото, что блестит», ամեն փայլուն բան ոսկի չի։ Հիմա Նիկոլը ծրագիր կգողանա, ծրագրի միջից կետեր կգողանա, կամ ինչ-որին բացահայտումներ կգողանա, չի նշանակում, որ իրանք կարող են կամ ցանկություն ունեն այդ ծրագիրը իրականացնելու։ Ծրագիրը իմն է, իր նախապրական ծրագիրն է, որ առաջինը ես եմ ներկայացրել ժողովրդի 2024 թվականին, եւ ես ամբողջովին պատասխանատու եմ այդ ծրագրի իրագործման համար, միանշանակ։